Հունվարի 2-ին նույն դեպքի վերաբերյալ ոստիկանության մասնիսի բաժնում 2 հազանգ կստացվեց։ Ժամը 3-ի սահմաններում Աինթաբ Գյուղի մի բնակչուի 102-ը զանգելու հայտնել, որ ворթուն դանակա հարելեն։ Մյուս հազանգը ժամը 4:30-ի սահմաններում Երևանի բժշկական կենտրոնից էր։ Հերթապահ քույրը հայտնում էր, որ մարմնի տարբեր հատվածների ցած կտրած վերկերով 34-ամյա մի տղամարդ է բուժօգնության տեղափոխվել։ Սկզբում այնտեղ գյուղ ապա Հիվանդանոց մեկնած massisi ոստիկանները բարձեցին ոչ միայն դեպքին վերաբերող մի շարք հանգամանքներ, այլև կասկածվողների ինքնությունը։ Նախնական տվյալներով նույն օրը ծանոթները, որ ոսկեհատ գյուղում բնակվող ամուսիններ էին, ժամը 3-ի սահմաններում նրա տուն էին եկել։ Գենցաղային հարսերի շուրջ վիճաբանել էին վեճի ընթացքում ծանոթ տղամարդը դանակ առել, իսկ նրա կինը քարով ու ող ու կոտրած շշով հարվածներ էր հասցրել տուժողին։ Բացատրական աշխատանքի արդյունքում կասկածվողները ներգր տեխնիկանության massisi բաժին ու խոստովանել արածը նրանք նաև ներկայացրել են հանցագործության գործիք դանակը։ Դեպքի արդիվ հարուցվել է քրյական գործ տղամարդը ձերբակալվել է գինը ստորագրությամբ բաց թողնել։ Հանգամանքները այս թվում շարժա ռիթը նախաքննությամբ ողզվում են։ Ծանոթում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվող կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա məğavorությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրյական տվյալների վարորության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վ